Մայրաքաղաքի, Արարատի, Կոտայքի եւ Արմավիրի մարզերի 36 բնակարաններում գողություն կատարած Երևանի Շենգավիթ վարչական շրջանի բնակիչ 39-ամյա տղամարդը 37-րդ բնակարանը թալանելիս ձերբակալվեց։ Քրեական ոստիկանության Արարատի մարզային վարչության ծառայողներն արդեն բացահայտել էին բնակարանային գողության դեպքերը, հիմնավոր կասկածներ ունեին կատարողի ինքնության վերաբերյալ եւ մնում էր միայն հայտնաբերել նրան, երբ ստացան եւս մեկ օպերատիվ տեղեկություն, որի իրացումը պահանջում էր արագ գործողություն։ Մարտի 12-ին ստացված տեղեկության համաձայն կասկածյալը պատրաստվում էր թալանել հերթական բնակարանը Մասիս քաղաքի Արարատյան փողոցում։ Մեկնել ենք նշված վայր, որտեղ հայտնաբերվել ենք բնակարանի գողություն կատարող երևանցուն, ձերբակալել եւ տեղափոխել ենք Արարատի մարզային վարչություն։ Տեխնիկական միջոցի գործադրման պատուհանը բացելու միջոցով մուտք էր գործել նշված բնակարան, տակտու վրա էր արել տան իրերը։ Երևանի 39-ամյա բնակիչը խոստովանեց, որ Մայրաքաղաքում եւ Հայաստանի տարբեր մարզերում կատարել է եւս 36 բնակարանային գողություն։ Կազմված բացաթղթերն ու ձերբակալվածը ներկայացվել են նախաքննական մարմին։ Հանցագործությունների բացահայտման ուղղությամբ ներքին գործերի նախարարության ոստիկանության ամենօրյա աշխատանքի արդյունավետությունը կախված է նաև յուրաքանչյուրիս հանրային պատասխանատվությունից։ Ոստիկանությունը հորդորում է հնարավորության սահմաններում բնակարանի լուսամուտներին տեղադրել ճաղավանդակներ, անվտանգության համակարգեր, մուտքը հսկող տեսախցիկներ։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։